չեխական L410 19 տեղանոց կոմպակտ օդանավի մասին խոսելիս ասում են հուսալի է։ Վայրեջքը կկատարի ցանկացած ծածկի դեպքում, լինի գրունտ թե ձյուն։ L410-ը 5 ամսից կլինի Հայաստանում, ավելի ստույգ Կապանում։ Նրա գլխավոր ուղությունը Երևան, Կապան, Երևանը կլինի։ 5.5 միլիոն եվրոյով գնում ենք գործարանից նոր դուրս եկող օդանավ, պայմանագիրը ստորագրված է։ Հաղթարեցիք այս դժվարագին ճանապարհը։ 5 ժամում Կապան հասած լրագրողների 15 հոգանոց խմբին Սյունիքի մարզպետը առաջինը հենց այս լուրը հայտնեց։ Գառնանից Կապան կհասնենք կես ժամում 30-40 հազար դրամով։ Տոմսի գինը վերջնական չէ, տարեցներ, ուսանողներն ու հիվանդները հատուկ կարգավիճակում են։ Լինելու են նաև սուբսիդավորված տոմսեր։ Սյունեցիներին լավ լուրը հասել էր նախ գառնանային ֆլեշմոբով, ինքնաթիռի թևով, հետո փորձնական վայրեջքով։ Սիմոն Մնոյան ինքը տրիչ կատարեց Սոչի, Երևան, Կապան, եկավ այստեղ կատարեց 2 վայրեջք, որպիսի հաշվարկի գլիսադան։ 4 ամիս առաջ կատարված վայրեջքի առաջին ուղևորը Վահե Հակոբյանն էր։ Օդանավակայանի վիճակը գնահատելուց հետո այսօր արդեն ուղևորային համալիրի նախագիծն են ներկայացնում։ Լինելու է ահա այս տեսքով, ու հենց այնտեղ, որտեղ հիմա կանգնած է մարզպետը։ Օդանավակայանի վերագործարկումը 2 միլիոն դոլար կարժենա։ Խոշոր գործերի թիկունքին Զանգեզուրի պղնձամոլի բնայինն է։ Կոմբինատի երկրորդ անունն այստեղ շտապօգնություն է։ Լինելու է երկհարկանի վերևը դիսպետչերի համար առանձնատուկ վայր, որտեղ ինքը հնարություն կունենա ամբողջ տարածքը վերահսկի վերևից։ Ուղևորային համալիրը պատերազմից առաջ այլ հատվածում էր։ Սյունեցիները կարոտն առնում էին իրենց օդակայանը 80-ականներին հավերժացրած ֆիլմից։ Այս օրերին մարզպետը հենց այդ կադրերն էր նորից նայում։ Подождите, девушка, есть серьёзный разговор. Նոր շենքը նախագծելիս շեշտը անվտանգության վրա են դրել։ Ադրբեջանական գյուղեր են եղել։ Հատված։ Այո։ Եվ այնտեղից նույնիսկ կրակոցներ են եղել դեպի Թրիշկուղի, նույնիսկ վիրավորման դեպքեր են եղել։ Մինչև նոր տարի, որ արդեն առաջի ֆիլմը մեր կապանցիները, սյունեցիները դիտեն։ Պատմականը կվերանայեն, նորն էլ առաջինը տեսնելու համար Երևան չեն հասնի, իրենց Կապան ստարը կունենան, այնտեղ, որտեղ վերջին ֆիլմը 25 տարի առաջ են նայել, ցուցանակն ազդարարում է, բացումը շուտով, նոյեմբերին։ Կինո դալիճն է սրնելու, սրանք սրճարաններ են, մանկական սրճարան։ Իտալացիների արկածները Հայաստանում, որոշել էին Երևանում ներդրում անել, հայտնվեցին Կապանում։ Վերջը 300 000 դոլար ներդրումն է ու պիցայի գործարանի կառուցումը։ Շենքը գրեթե պատրաստ է։ Buongiorno. Mio nome mi chiamo Nicola Di Mauro. Գործարար դառնալու կարճ ճանապարհը Նիկոլա Դի Մաուրոյի համար շեփ խոհարարություններ։ Իտալիայում ու Ռուսաստանում ռեստորաններ ունի, բայց եկավ Սյունիք, տեսավ, համտեսեց, ասաց. Այստեղի վերքի համն ուրիշ է։ Մթերքը ձեռք ենք բերելու միայն այստեղից, ավտոմատացումը հնարավորինս նվազեցրել ենք, որ աշխատատեղերը շատ լինեն, այս պահին 150-ի մասին է խոսքը, մեծ մասը լինելու են Սյունիքից։ Այստեղ էլ կարտադրի պիցայի կիսաֆաբրիկատն ու կարտահանի ԵԱՏՄ-ը շուկա, նաև Իրան։ Իտալական ձևով, հայկական մթերքով, պանրի համար գյուղացիներից մթերված կաթով, նաև հալալ սենյակներով։ Ամսական 500,000 հատ 12 տեսակի պիցա։ Մաուրոյի նախաձեռնությունը բարակի չէ։ Առաջիկայում Սյունիքում այլ իտալացիների են սպասում։ Նրանք էլ բրենդային հագուստ կարտադրեն ու կարտահանեն։ Պլյուս 500 աշխատատեղ էլ այդտեղ։ Գերմանական սարքավորումներ են։ Այստեղ հաստատ ճտերն աշնան են հաշվում, ու այնքան արագ, որ բոլոր ճտերին ճիշտ պահին մորթել են։ Փոխարենը ներդրած փողի հաշիվն են կորցրել։ 3.5 միլիոն դոլարը հաշվելը իրոք հեշտ չէ։ Ագրոբիոպրոդուկտի ղեկավարը պնդում է, որ 1 տարի առաջ ստեղծված թռչնաբուծարանի արտադրանքը անվանը համապատասխան է։ Մենք ոչ մի հավելումներ բան չենք օգտագործում։ Արմեն Հարությունյանն առայժմ իր բիզնեսից այդքան էլ գոհ չէ։ Կերնել են իրենք արտադրում ժամում 10 տոննա։ Շուտով ճտերնել են տեղական լինելու, բայց անարատ ապրանքի սպառման շուկան է փոքր։ Սյունիքից դուրս չի գալիս։ Ճտեր են բերում, հավ են բերում։ Չգիտեմ ինչ ձևի, բերում են, հաշվում են 1000 դրամով։
1000 դրամով։ Իսկ դա մեր ինքնարժեքի գինն է։ Սնունդը տեղը գործն ապահոված եւ Սյունիքում դասի են գնում նաեւ ծնողները։ Դպրոցական նոր նախագիծը ոգևորված ներկայացնում է Շահեն Մեղրյանի որդին։ Իրեն Սյունիքի զարգացմանը նվիրած Զինավոր Մեղրյանը։ Նրա ղեկավարած հիմնադրամի ֆինանսավորած ծրագրերի շարքում է նաեւ Զանգին։ Սենյակը նախատեսված է տեսական գիտելիքներ հաղորդելու։ Հատուկ կահավորմամբ դասասենյակում տեսական, ջերմոցում գործնական, գյուղատնտեսական ու բնապահպանական դասերը նաև այստեղ են անցնելու նորարարական սկզբունքով՝ ակվապոնիկա։ Այստեղ շղթայաձև կապի մեջ են ջուրը, բույսերն ու ձկները, պարարտանյութը ձկների արտազատումն է։ Հիմա սրա վրա երեխան սորելու է հետաքրքիր տեխնոլոգիա՝ բույս աճեցնել, բույսը կարելի է աճեցնել առանց հողի։ Գորիսում նախագահին դիմավորում են Բաքունցի նորոգված տուն-թանգարանում։ Սերժ Սարգսյանը մանրամասն դիտեց նորացված ցուցասրահները, նկատեց, որ նոր ցուցանմուշներ են ավելացել, շարժական վահանակներն էլ փոխվել են ամբողջությամբ։ Միջինը 50 վիրահատություն ամսական։ Մարտիկ բուժ կենտրոնին ավելի շատ են սկսել վստահել։ Ակնաբուժականում հյուրերին դիմավորելիս վիճակագրությունն են պատմում։ Առաջ 10 հիվանդից 3-ին Երևան էին ուղարկում, հիմա ծայրահեղ դեպքում։ Արդեն տեղում կարող ենք հետազոտել հիվանդին։ Անհրաժեշտության դեպքում հազվագյուտ ուղարկել Երևան։ Նոր սարքերով զինված, վերապատրաստված նաև Երևանից եկած մասնագետներն են ախտորոշում բուժում։ Այսօր նրանց ձեռքն ընկավ տեսողությունից չբողոքող մարզպետը։ Գումար ուզել է։ Ինչ եմ անում։ Ծնոտը դնում եք բաց։ 100% լավ տեսնող Վահե Հակոբյանը անակնկալի եկավ, երբ բարձրացան կարդացին էպիկրիզը։ Մարզպետը մի աչքով լավատես է, մյուսով հեռատես։ Դե ամեն մեկնաբանեք։ Ես թաքցնելու բան չունեմ։ Աճաճքում խնդիր չունեք, ամեն ինչը նորմայի մեջ է, իսկ ձախ աճքում մի փոքր հեռատեսություն ունեք։ Հենց այսպես էլ նշում է պաշտոնավարման 1 տարին Սյունիքի մարզպետը՝ մի նախագիծը մյուսի հետևից ներկայացնելով։ Ինչի մասին խոսում են, շեշտում են առաջին անգամ։ Ու հանգիստ խղճով նշում սպարապետի օրը՝ առաջին անգամ։ Դեպի Մղիթար սպարապետի Շիրիմ Երթը ռազմական ուսումնական հաստատությունների սաների ուղեկցությամբ է։ Հենց այդտեղ են ապագա սպաները զինվորական խոստում տալիս։ Ռազմական ոգով սկզբից մինչև վերջ, զինվորական համազարկով, նետաձգությամբ, ազգային կողի մրցաշարով ու այդ ամբողջ ընթացքում ավանդական սեղաններ, կենտրոնում իհարկե ղափաման է։ Շաքե Ղազարյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։